nach der Welt, so wie ich vorhin schon mal an die Nesheit habe, als anderen Pass, zählte nach Rokas angeblich mit Jana vernehmen. Katalelov, ihr Kanadelov, ihr Sporotankel an Kaiwakama zu Kotin. Ihr Paske, ihr Chos Amisarash, die in Sonaya Gianenzi, E-Mail, oder Gazette, die ich schon kartasiert, E-Mail, Եդեն հան դողերը խրատվեր։ Հիեն, որ որոս ալ տարդերություններ մենք տարդեր աշխատասելի, եվ որոս շատ բիզի սկերջումներ մենք, սագայն հանում դեր խարցը նվարդագին դեր կյաս որոր մորնանք և միանանք։ Ինչպես այս Հոսինք Սուրբ Քորթի մասին մեր դարած գոյատերման բայքարի և միջոսների մասին, հաշտորդող ծերած բանության տարիներում, պետք է ընդարդարնանք 1915-ին հայ մշակութի ապլած զարդոնքի տարիներում մասին։ Մշակութներ ընդարաբեց տաջին ալիքներով, գաբլին Օրինակալ համար հիշենք Միջնատարյան, Թորոս Ռոսլինը, Դավիթ Անհավ, Մերսես Շնորհալի, բոլորս զարթոնքի դարիներ կհամարվեն ես համար։ Եվրոպայի մեջ հիշենք Ռենեսանսի դարիները, մեծ ալիքը, որը սկսար 14-րդ դարի մինչև 17-րդ դար։ Եվ պայման չէ, որ զարթոնքը դեղի ունենա իր հայրենիքի մեջ, հույներում բարակային օրինակ, հույները իրենց զարթոնք ունեցան Անատոլիայի մեջ, ունեցան Ալեքսանդրիա Պոլյուսի մեջ, Եգիպտոսի մեջ, երբ ունեցան Գաղափիսի նման կրոններ։ Հայ ժողովրդի բարակային 1915-ին հայ մշակույթը գծաղեր, ունեինք Դանիել Բարուժան, Սյամանտո, Գրիգոր Զովնապ, Ռուբեն Սևակ, Ռուբեն Զարթարյան, Երուխան, Թրգատինցի։ Հայերը ունեինք նաև շատ բարձր լիտրսիրեր, ինչպես սկսեն քաղաքագիտության մագարտակ, ամբողջ աշխարհի մագարտակով։ Ընդհանուր օտոման գաշխարհի մեջ քաղաքագիտության մագարտակը ցածր շատ, 19-րդ դարում 1.3% գրնային կրել արդա, 20-րդ դարում բարձրացավ 15%-ի։ Իսկ հայերը և հույները օտոման գաշխարհի մեջ ունեին ամենաբարձր քաղաքագիտության մագարտակը, որ դասներ 50%-ը, դասներ 60%-ի։ Հայ քրոներու մեծ մասը մարդիկ էին այժմ Սամվել Եսայանի պատմությունների հիշելով, նույն էր այդ տարիներում արևմտյան մշակույթներ բարակային։ Սովորական երևույթ ուներ, կանանց դրված էր ուսուցման փաստի աճման աշխատողները։ Սակայն հասկանալու համար հայ մշակույթի զարթոնքի պատճառները մեծ եղել են առաջ բարդ երեր տանք 1915-ին առաջվա տարիներում։ 1896-ին ունեցան Համիդյան չարտեր, ու շրջանի մեկ տվին 200,000 միջև 300,000 ծոհեր, Ադանայի չարտերու ժամանակ նույնպես 100,000 ծոհեր, զանազան պոգրոմներ մեկը մյուսին հաջորդող։ Հայ ժողովուրդը հասավ այդ եզրակացության, որ եթե հայ ասկը, եթե հայ լեզուն պիտի գոյատևել, ուրեմն պետք է զարգացնել այդ ասկը, ուսում, հայապապանում, զարթոնք, ու հա ունեցանք Ռոբերտ քոլեջները, Բոսֆորս քոլեջ, դուրսը նկարգար Անտակ քոլեջ, Խարպետի մեջ միայն ունեին 6-7 համասարաններ, ամբողջ օտոման գաշխության մեջ ունեին 2000 հատ հայկական դպրոց, ունեին 2500 հայկական եկեղեցի և բանկեր, ուժեղ մշակություն էր։ Էլի մարդիկ
երթային ապրուս խաստագերում, իսկ անց հանձնված էր անդանիքի թաստիարաճանական և ուսման պարտականությունները։ Ինչ եմ այսօր կշարունակվի այս տեղը։ Հայ դրոշ տերն է, հայ լեզվի պահպանումը։ Ուսուցչությունը մայության գործ է։ Ինչպես Հայաստան մանկավարժական ինստիտուտի մեծ մասը կանայք է մինչև այսօր։ Մանկության լայն երուն է, որ մայրը երկ է օրոր, ինչպես ընկերոյին սիրուն ձևով ներկայացուց այսօր։ Աղոտքը, խաղերը, հանեստեղծական շունչը, երեխան ենթակիցած ձանամով լսած է։ 1915-ին, երբ Եվելին ասկսավ երիկ մանկանց տարին սպանության և գերի աշխատանքի, ինչպես սկսեին ամելե կավորի, Labor Battalion, հայր գնայք և երեխաներ գրմնային դուրն։ Ապրիլ 24-ին 250 մտավորականներ, որոնք ներկայացնեին հայ ասկի ամբողջ ուղեղը, ոչնչացան։ Մեր գլուխը գտրվեցավ, մնացին առանց գլուխ։ Դժվար է համեմատել ներկայացնել, այսօր եթե ենթադրենք, որ կոնգրեսի անդամները մեկի շերվա մեջ բոլորը չնայած դժվար է համեմատել մտավորականներով, բայց նման գորուստ մներ, ահավոր։ Կանայք մնացին առանց երիկ մարդ և առանց մտավորական։ Ցեղասպանությունն հետո ավելի շատ կանայք գոյություն ունեին, քան թե մարդիկ։ Կանայք ցեղասպանությունն ելած ստիպեցան շարունակել իրենց հայապահպանումը ըստ Թուրքի մեջ և Թուրքիա մեջ։ Այստեղ ուզեմ չակերտ մոտանալ և հիշել այդ բոլոր հայերին, որ մնացին հայկական գյուղեր, որոնք ակնհայտորեն իսլամացան, բայց հայ մնացին, իրար ամուսնություն ունեցան, քրիստոնյա մնացին, ամեն հիշել հայրենիցին։ Այս բոլոր ծտյալ հայերը, որոնք այս օրով պանգրած բոքսի նման դուրս կուքան, այս բոլոր հայերը, որոնք երբ ավտամար եկեղեցի մեջ բադարակ մատուցվեցավ արտընցանք, այս բոլոր հայերը, որոնց մասին գրել է Տյաճեցին իր ամեն հրանուշը, մեծ մոր պարգությունը բոլորը սարպիրենք։ Աղոստերտը այս ծտյալ հայերում, որոնք գոչին քրիտիկ, Քրիտո Արմինյան, թիվը կնշե 2013 թվի հոդվածի մեջ 4.5 միլիոն անհատներ։ Սպիրկի հասկացողությունը նոր չէր մեր հայկանանց համար։ Մենք ունեցած էինք Հնդկաստանի և Լեհաստանի մեջ համայնքներ։ 2015-ին հետ ասիկա բարդացրված իրավիճակի մեջ ստեղծված Սպիրկն էր։ Ասկի պահպանման երկուակը Իվան համար հարկավոր էր պաշտպանել հայ լեզուն, հայ մշակույթը, հայ գրոնը, հայկական սովորություններ, երաժշտություն, բարեր, խոհանոց և այլն և այլն։ Էրնեստ Կասիլես անունով փիլիսոփանը կրած է, որ լեզուն և մշակույթը մեր հոգին հատուկ աչքերն են, որոնց մոտ գծնենք։ Այսօրվա հայերը տարբեր առածներ են, 2015-ի հայեր են։ Արդյոք իսկական հայեր են, թե գցեվացնենք հայեր են։ Այսօր 3/4 մեր ասկին Կապրի Սպյուրք։ Միատար Սպյուրք չենք, Կապրի աշխարհի տարբեր բնակավայրերի մեջ։ Իրանք հասկնալու դժվարություններ ունիք, նույնիսկ Հայաստանի մեջ գյումրեցին երևանցի չի հասկնալ։ Այսօր ես աստեղ ծնած, միջին արևելք ծնած աստեղ ապրող հայ, եթե երտան Մոսկվա, ռուսախոս հայերու մեջ իրանց պիտի չի հասկնալ։
Բնականալի սովորություններում լեզվի տարբերություններ կան։ Անհրաժեշտ է ուրեմն պատկանելության քաղաքացիությունը զարգացնել։ Հայերենի սպիրկ կամուրջը կարևոր դարձած է։ Դարձավ մանավանդ անկախությունից հետո, բայց մինչև անկախություն մենք 1965-ին, երբ հայերենի սպիրկ միասնաբար ոգեկոչեցին եղենի ցեղասպանության 50-ամյակը, 1988-ին, երբ երկրաշարժի ժամանակ ամբողջ սպիրկը որպես մեկ մարմին ուղղված օգնության արաբական կոյամարդը ուրիշ երևույթն էր, որպես ամրապնդեց դեպի հայերենի ու վերջապես 1990-ին ամեն հայ մեծ երազը իրացավ։ Ունեցանք ազատ անկախ հայրենի։ Մենք ունենք ազգի քվեդրման խնդիր, որ Հայաստանի ամրապնդման հարցերն տարբեր է։ Կկրկնենք ճգնաժամի առաջ, պետք է մեկ հասկացողություն հայերենի սպիրկ ֆորմուլան գտնել, ինչպես կսեն ամերիկացիները «to be on the same page», և տարբերությունները մեկ օնտներ, ինչպես կսեն Դրիմ Սոնաս Յակոբյանը, պետք է նստենք և համացանենք, որ կան որոշ սրբություններ, պրայորիտիներ, ինչպես ազգային հավաքականության քաղաքապարախոսությունը, ունենք մարմնի միավորներ, սուրյահայեր, ֆրանսահայեր, բայց բոլորս մենք մարմին ենք։ Երբ ինչ-որ մարդը կծավի, ամբողջ մարդը կդարավի։ Պետք է վերլուծենք, քննարկենք ու լուծումներ որոնենք ազգային քոյադրման նույն նպատակը կիսվելով։ Պետք է ընդունենք, որ սպիրկը միատար չէ, նախ սերուտ է սերուտ անցած ենք։ Մեր մեծ մայրերը, մեծ հայրերը հրավիցան չատ են, մենք ծնան միջին արևելքի, մեր զավակները ծնան Ամերիկա, 4 սերունդ անցած է արդեն։ Նոր սերունդը գաբրի լավ պայմաններում է չգործվում, դերուսում, մեր բագիչը չունի, նոր բագիչ։ Բայց ընդհանրապես հերու է հայկական մտահոգությունները։ Մենք չենք կրնար նոր սերունդը բացառությունները հարկելի, չենք կրնար իրենց ներգրավել մեր հայկականությունների ներս։ 1980-ական թվականներում մենք Կալիֆորնիայի մեջ ունեինք հայ գարավարիչ, որ հրեաները ունիշչում չեն ունեցած։ Երկու կոնգրեսմեն, սպիքեր օֆ մաջորիթի լիդեր Մասաչուսեթսի մեջ, սենատ մաջորիթի լիդեր Նյու Ջերսիի մեջ, Կալիֆորնիա սուպրիմ քորտի 7-ին 3 հայեր էին, կապրեինք զարթոնքի շրջան։ Իսկ հիմա, եթե մի քանի հատ կանցոներներ ընդունվին ու բլենդերի հետ շատ ուրախանան։ Մենք պետք է պատրաստենք ղեկավարներ և ուսուցիչներ։ Սերունդներով դարբերությունները զատ կան սպիրկի մեջ համայնքներու դարբերություն։ Մենք ունենք East Coast, West Coast, Հարավային Ամերիկա, Ֆրանսա, Միջին Արևելք և Կանադա։ Հիմա ունենք նոր սպիրկներ, որն ամենակարևոր, ամենամեծ պետք է ասել, Ռուսաստանի սպիրկը։ Եվ ունենք նաև Թուրքիո իսլամացած հայերու հարցը, թե իրենց սպիրկ չեն գրնար կոչել, որովհետև իրենք կապրին մեր պատմական հողերու վրա։ Զբտյալ հայեր, որոնք թե Թուրքիո կողմեն ապաստանված են և մեր կողմ են, որովհետև իսլամացած են, ինչպես կսեն double outcasts։ Գաբրիել ավելի պետք է ամրապնդել այս համայնքներում միջև։ Մեր ազգի դարբերությունները, մեր ազգի հարստություններն են։ Ամբողջությունը մեկ ազգ է։ Մենք միշտ հինեն հիվեր ունեինք այս տարբերությունները և շատ սովորական է ունելու հետա, բոլոր ազգերու հետա։ Հին ժամանակ ոսով հայը չէր հասկացել Խարպեցի հայի, Զեյթունցի հայի հետ, տարածված էր, տարածքը Հայաստանի շատ լայն էր։
Այլենակցական դապերություններ ունենք։ Մեր դա մեջ մեծ մայրս շատ կբարձենար, որ մենք կեսարացիներս ամենահամով մանդը և սուբերը կրեն։ Բայց հայրս կսել մենք մեր գանած գրվի պատերած կբարգեին և ամենալավ չիքերտեն կբարձեն։ Դարբերությունները մեզ գհարստացնեն։ Մենք խոլորս որպես անհատ ուգանք դարբեր փորձարություններով։ Օրինակ իմ վարակայիս ծնած եմ հայեր ծագումով, միջին արևելքի մեջ եմ ծնած, մունական դպրոցներ կացած եմ, բարեն երկեր կսիրեմ, անգլիա ուսումս արած եմ, կարգում բանոն հետևի կսիրեմ, անգլիական մասը ստատեմ, հետո ասած եմ Ամերիկա, credit card-եր կործած եմ կսիրեմ, ուրեմն աստեղ կա հինգ տարբեր մակերեսներ ուշագույթի, layers of culture, և հայկական identity-ն դարբեր ենթակա է փոփոխություններով, միշտ ինֆլաքսի մեջ է։ Քիչ առաջ իմ օրինակը սպելի, Սփյուռքի ապրոխայի գին որպես, ուզեմ երեք դարբեր հայուհիներու դիպարներ պաղտալենք, քանի որ սկսա ինձ մով, բացատրեմ արևմտահայ, դուրում կորց, երեխա, հայաբակ,